մեկ լայք եւ բաժանորդագրվեք ինձ ալիքին Հանուն հայ զինվորի ՀԿ նախագահ Դավիթ Թորոսյանը Facebook-յան իր էջում գրել է Ադրբեջանական կողմը հarafային ուղությամբ դիմելով նախահարցակ գործողությունների ոչնչացրել է սեփական ստորաբաժանումը մասնավորապես ադրբեջանական հերետանին հարվածել եւ ամբողջությամբ ոչնչացրել է իրենց էլիտար ստորաբաժանումներից մեկը Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն հոկտեմբերի 1-ին հերողոսազրույց է ունեցել Ադրբեջանի նախագահ Ալիևի եւ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ։ Այս մասին հայտնել է Բելարուսի նախագահի մամուլի ծառայությունը։ Կողմերը քննարկել են երկու կողմ հարաբերությունների զարգացումը, առընթերատնտեսական համագործակցությունը եւ այլ հարցեր։ Երկու հերողոսազրույցների գլխավոր թեման եղել է Լեռնային Ղարաբաղում տիրող իրավիճակը։ Արցախի տեղեկատվական շտաբը հայտնում է ադրբեջանական զինված ուժերը تیرախավորել են նաև Արցախում լրագրողական առաքելություն իրականացնող Agence France-Presse միջազգային լրատվական կազմակերպության լրագրողներին տեղափոխող մեխանան։ Մարտունի ու նիում, ադրբեջանական զինուժի تیرախային գրაკիտակ հայտնված լրագրողների խմբում է յեղել նաև 24 News-ի լրագրող Սևակ Վարդումյանը։ Նա Մեծ Քիշոջանուն վիրավորում է ստացել այս պահին գտնվում է Հիվանդանոցի ճանապարհին։ Այս մասին հայտնում է 24 News լրատվականը։ Ավելի վաղ հայտնել էինք, որ ադրբեջանական հրետակոծությունից վիրավորում է ստացել Armenia Հերոստանկերության օպերատոր Արամ Գրիգորյանը, ինչպես նաև լրագրողներ Ֆրանսիայից։ Թուրքիայի խորհրդարանի հայ պատգամավոր Կարոփալյանը անդրադառնալով Արցախի դեմ Թուրք-Ադրբեջանական ագրեսիային ցոսկայքերում գրել է. «Ցավալի է, որ ես Արցախյան հակամարտության կրակի վրա յուղ լցնող երկրի քաղաքացի եւ աջակցում եմ»։ Վարչապետ Փաշինյանը Facebook-յան իր աճում գրել է. «Ինչու է Թուրքիան 100 տարի անց վերադարձել հարավային Կովկաս շարունակելու հայոց ցեղասպանությունը»։ Բայց ցեղասպան քաղաքականության շարունակությունը Թուրքիայի համար միայն հայատյացությունը իրացնելու միջոց չէ։ Այլև պրագմատիկ խնդիր։ Հայաստանն ու հարավային Կովկասի հայությունը վերջին խոչընդոտն է турկական էքսպանսիան դեպի հյուսիս, դեպի հարավարևելք եւ դեպի արևելք շարունակելու եւ կայսերական յերասանկա կյանքի կոչելու համար։ Սա արդեն პარզապես Ղարաբաղի հարցը չէ։ Սա միայն հայ ժողովրդի անվտանգության հարցը չէ։ Սա այլևս միջազգային անվտանգության հարց է եւ հայ ժողովուրդը պաշտպանում է նաեւ միջազգային անվտանգությունը, ստանձնելով թերևս մinoragույն պատմական առաքելություն։ Ռուսաստանի ԱՄՆ ու Ֆրանսիայի նախագահների հայտարարությունը Ռուսաստանի ԱՄՆ ու Ֆրանսիայի նախագահների հայտարարությունը Լեռնային Ղարաբաղի վերաբերել։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը, ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը, Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը, որոնք ներկայացնում են ՀՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրները, վճռականորեն դատապարտում են բռնության էսկալացիան, որը տեղի է ունենում Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտու շփման գծում։ Սկսում ենք զոհերի համար ու ցավակցություն հայտնում սպամ վարձների ու վիրավորների հարազատներին։ Կոչ են կանոն Հայաստանի ու Ադրբեջանի ռեկոբալերին անհապաղ պատասխանատվություն ստանձնել եւ առանց նախապայմանների վերսկսել բանակցությունները ՀԱՀԿ Մինսկի համանախագահների ցորակությամբ։ Ադրբեջանը ահաբեկիչ է, աշխարհը սկսում է ճանաչել։ Մենք ունենք դիվանագիտական եական աջակցություն միջազգային հանրությունը սկսել է ճանաչել, որ թուրք-ադրբեջանական տանդեմը հայաստանի դեմ եկրվում վարչական ահաբեկիչների ներգրավմամբ։ Այս մասին այսօր հայտարարել է հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Հայտնի է, որ այդ առնչությամբ բազմաթիվ հrapարակումներ են հայտնվել միջազգային հեղինակավոր մամուլում, իսկ ռուսաստանն ու Իրանը արել են հայտարարություններ տարածաշրջան վարչականներ եւ ահաբեկիչներ տեղակայելու առնչությամբ, դա համարելով antioutilatrelli։ Այդ հայտարարություններում իհարկե չի նշվում Թուրքիայի եւ Ադրբեջանի անունը սակայն այս փուլում թերեւսեական է քննդրի արձանագրում ու դրան պաշտոնական մակարդակի անդրադարձը առնվազն երկու մայրաքաղաքներում հաջորդ փուլերը պետք է լինեն մեր դիվանագիտության հաջորդական նպատակները թե պաշտոնապես արձագանքող մայրաքաղաքներին լայվման թե պաշտոնական հայտարարությունների ձևակերպումների կոնկրետացման իմաստով Իսկ առայժմ, ինչպես դարձյալ արձանագրվել է Վարչապետ Փաշինյանը, առաջնագիծը դառնում է քաղաքակրթական առաջնագիծ, եւ Հայաստանը գործնականում կրվում է միջազգային ահաբեկչության դեմ, որի դեմ տարբեր, այլ ռեգիոններում կրվում է միջազգային հանդրությունը Միտեղ խաղաղապահ առաքելության մասնակցելով՝ 1 այլ տեղ ներգրավելով մարդասիրական առաքելությամբ, փաստացի ստացվում է, որ Հայաստանը իր բաժին կարևոր լուման է ելում միջազգային ահաբեկչության դեմ, միջազգային անվտանգության համագործակցի վարած քաղաքական պայքարին եւ միևնույն ժամանակ ներկայումս գործնականում իր ուժերով պայքարում է արդեն միջազգային անվտանգության նոր ճակատում, որ Հայաստանը եւ Արցախի սակայն անկասկած նաև ամբողջ ռեգիոնի եւ քաղաքակրթության դեմ բացել են Թուրքիան ու Ադրբեջանը այդ իմաստով տվյալ հանգամանքի ճանաչումը միջազգային հանդրության միջազգային անվտանգության համակարգի արդյական դերակատարների մի փոքր լուման է որը կարող են ելնել հայ ժողովրդի այդ պայքարին բայց թերևս ամենևին ոչ համաչափ լուման հաշվի առնելով ռեսուրսների հարաբերակցությունը թե իվ մասշտաբով եւ ռեսուրսով Ինչ լումա է ելերում Հայաստանը այլ ուղություններով քաղաքակրթության եւ միջազգային անվտանգության պաշտպանության գործին եւ այդ անվտանգության ու քաղաքակրթության բևերները գոնեինչ այժմ ինչպիսի լումա են ելերում այդ գործում հայ ժողովրդի ճակատային պայքարին քաղաքակրթությունը ու միջազգային անվտանգությունը այս ճակատում դեռ շատ առելիք ունեն À nos connaissances, n'avait pas de justification. Et c'est ce que j'ai demandé au président Aliyev. Je veux aussi être très clair nous disposons d'informations aujourd'hui, de manière certaine, qui indiquent que des combattants syriens ont quitté le théâtre d'opération, des combattants de groupes djihadistes, en transitant par Gazantiep pour rejoindre ce théâtre d'opération du Haut-Karabakh. C'est une un fait très grave, nouveau, qui change aussi la donne et nous allons, dans les prochaines heures, nous allons d'abord en parler ici au Conseil européen. Nous sommes convenus avec le président Trump et le président Poutine de pouvoir échanger toutes les informations que nous avons sur cette situation et pouvoir en tirer toutes les conséquences. En tout cas, nous sommes mobilisés en tant que groupe de Minsk nous agirons pour un retour à la normale, un cessez le feu sans condition et un règlement de se différent par la négociation et le droit Le Conseil européen d'aujourd'hui évidemment aura abordé ce sujet mais beaucoup d'autres sujets sont à l'ordre du jour որ փորձ է արվում ձևավորել հայաստանից տանալ օկնության կոճ այդ օկնությունը նախ հայաստանի վրա թանկ վաջառելու համար հետո այն Թուրքիայի հետ arresting-ի առարկա դառննելու համար Ռուսական լարտվամիջոցների վարչապետի հարցազրույցում տրված շեշտադրումները բավականին հստակ էին։ Հայաստանը ու Ռուսաստանը ունեն փող օկնության ռազմավարական անջastreություն եւ դիտակս մանվրա կառուցված հարաբերության կարիք, ինչով կարող են խաղաուպցիոն ապարտադրել խորապես ընդհանուր հակարողքին։ Այլ ոչ թե պետք է զերծացման միջոցներով օկնության կողք ապարտադրել Հայաստանին, այլ ոչ այդ Հայաստանը իր ուժով շարունակում է Ադրբեջանին եւ անգամ Թուրքիային խաղաղության բարձրացրելու վճռական համախմբումը։